Ողջույն ձեզ, սիրելիներս։ Ես ուզում եմ մեզ համար ընթերցել Ղուկասի ավետարան 18-րդ գլխի 35-րդ համարից։ Բայց ինչ այդ ուզում եմ ասել, որ աստվածաշունչը այն յուրատիպ դիրքը այսինքն լե աստոքյանքի զորությունով այս գրվածներ ներծծված նեց, են աստոսուր փոխ զորությունով ու երբ որ մենք ընդերցում ենք ավետարանը ավետարանի պատմություններում հանդիպում ենք Տեր Հիսուս Քրիստոսին սկսում ենք ճանաչել ինչպիսին են նա է ինչպես է խոսել վարվել բժշկել կամ փրկել մարդկանց Բայց նաև ավետարանի պատմությունները յուրատիպ են նրանով, որ ոչ միայն այդ դրվագներում հանդիպում են քրիսուսին ու ճանաչում նրան, այլ նաև այդ պատմությունների միջոցով մենք կարողանում ենք մեր կյանքը հասկանալ։ Այսօր, քանի որ ես ընթերցելու եմ Կույրի բժշկության մասին, այս պատման մեզ կարող ենք ինքներս մեզ գտնել ու մի ուժ է հարց առաջանա։ Իսկ ինչ կապ ունի նրա կյանքի պատմությունը նրա բժշկության իմ կյանքի հետ։ Աստվածա շուտ շնասում եմ որ այս աշխարը մեղքի եւ խավարի մեջ է։ Փարքը ասա որ մեր աչքերը ֆիզիկական աչքերը տեսնում են։ Բայց քանի որ աշխարը մեղքի եւ խավարի մեջ է, մենք հոգեւոր առումով ու իրենք մեր հոգեւոր աչքերը չեն տեսնում։ Ուրեմն ես առաջարկում եմ որ մենք այս պատմությունը գտնենք հենց այս տեսանկյունից որ այս քույրի բժշկության պատմությունը մեր կյանքի բժշկության պատմությունը նայենք որպես Կարդամ մի օր երբ ինքը երիկովին էր մոտենում մի քույր ճանապարհին նստած էր մուրալո երբ լսեց բազմության անձնելը հարցնում է թե ինչ է սա իրեն ասացին թե Հիսուս նազովրեցին է անցնում նա լաղակեց ու ասեց Հիսուս, Որդի Դավթի, ողորմիր ինձ։ Նրանք, որ արջավից էին գնում, հանդիմանում էին նրան որเปզի լռի։ Բայց նա ել ավելի հրավակում, Որդի Դավթի, ողորմիր ինձ։ Հիսուսը կանգ առնելով հրաման տվեց, որ նրան բերեն իրեն։ Ու երբ նա մտեցավ, հարցրեց նրան ասելով. Ինչ ես ուզում, որ անեմ քեզ։ Նա էլ ասում է. Տեր, ուզում եմ, որ աչքերս բացվեն։ Հիսուսը ասում է նրան, թող բացվեն, քո հավատքը բժշկեց քես։ Եվ իսկույն նրա աշկերը բասվեցին ու նրա յետևից էր գնում, եւ փառք էր տալիս Աստծուն։ Բոլոր ժողովուրդն էլ տեսնելով Աստվածային գովաբանում։ Այսպիսով ավետարանը պատմում է, որ կար մի կույր մարդ, ով այդ կերպ ծնվել էր։ Նա երբեք չէր տեսել գեղեցիկ բնությունը, Դա կարող էր հոտոտել ծաղիկների անուշ բուրմունքը, բայց երբեք չեր տեսել թե ինչ գույներ ունեն դրանք։ Դա կարող էր հարցնել, հետաքրքրվել, ասեք, «Խնդրում եմ, ինչպիսին են ծաղիկները, ինչպիսին են ծառերը, ինչպիսին է երկինքը»։ Իհարկե նրան ասում էին որ ծաղիկներ ունեն կանաչ տերևներ, կարմիր, դեղին, կապույտ եւ տարբեր գույնсыз գույն տերևներ, դդ հետիկներ որ երկինքը կապույտը ջինջ լազուրգույն նայտամելը լսում էր բայց երբեք չեր տեսել նույնքան էր ուզում լինել սովորական բոլոր մարդկանց նման որ ինքնը կարողանար տեսնել եւ տարիների ընթացքում գալիս էին մտկեր հակառակորդը սատանան բերում էր ճար մտկեր մեգադրանք դե պյաստվաց Համոզելով նրան, որ գիտես, այ, որ դու քույր ես, հաշմանդամ, աստված է, որ այսպեսին է քեզ արել։ Որպես նա հրյայես։ Գիդեր աստվածա շունչը։ Եվ լսել էր, որ Սուրբ Գիգնասում է, Աստված բարի է իր ժողովրդին։ Եվ այդ մտքերը, որ գալիս էին, մեղադրելու Աստծուն, նահկադրվում եւ ասում էր. Ոչ Աստված բարի է ինձ, Աստված չարբան չի արել իմ կյանքում։ Եվ նա իր ներսում ուներ մի խորը ցանկություն ունենալ աչքեր, տեսողություն, լինել բժիշկված։ Եվ եղավ մի ժամանակ, որ նա լսեց, որ Հիսուս անում օ բիմարտ դուրս եկել Նազարետ քաղաքից շրջումը յուղից յուղ քաղաքից քաղաք որ կոմ ու բժշկոմ մարդ կանց։ Երբ նա լսում էր այդ պատմությունները, նա ներսում բարսանում էր հավատք, որն ուղորթվում էր աղոթքով առաստված։ Երբ նա սկսում էր աղոթել այսպես՝ Տեր Աստված, դու կարող ես ինձ լ բժշկել։ Իսկ կարծում եմ, որ նա այդպես էր խնդրում տիրոջը՝ ասելով, որ Տեր, դու ողորմած ես, դու բարի ես ինձ։ Ես ինքս, տկար եւ հիվանդ եմ, ես չեմ կարող գնալ Հիսուսի մոտ։ Բայց դու ինքան բարի եւ ողորմած ես, որ կարող ես շնորհ քանել ինձ։ Դու կարող ես առաջնորդել եւ Հիսուսը ինքը կարող է գալ մեր քաղաք Երիկով։ Դու կարող ես այնպես անել, որ ես ունենամ հնարավորություն հանդիպելու Հիսուսին եւ նրանից բժշկություն, ֆերկություն գտնել։ Աստու մեր ժամանակն է։ Եվ նորից արնալսում, թե ինչպես Հիսուսը, ինչ որ մեկին նորից փրկել կամ բժշկել է, ո ամենն կամ ամեն մի նոր պատմություն լսելիս, նրա հավատքը էլ ավելի էր զորանում։ Եվ նա նորից էր իր աղոթքի բա, ձայնը բարձացնում դեպի Տերը։ Ա խնդրում Տեր, ողորմիր հնարավորություն դուր հանդիպելու Հիսուսին։ Այսպիսով սիրելիներս, անցել էր ինչ որ մի ժամանակ որն ասկսել էր աղութել տիրոջը եւ Ղուկասը պատմում է որ մի օր երբ այս մարտը նստած էր երիկովին էր երիկովի բանուկ ճանապարի մոտ եւ Տեր Հիսուսը մտეცավ ու երբ որ նա լսեց բազմության աստելու ձայնը հարցնում էր ի՞նչ է սա թանկագիններս դա սովորական մի օր էր բոլոր օրերի նման Այդտուն էլ քու իր արթնացավ։ Նույն մթությունը, նույն խավարը, ամեն բան նույնն է նր նրա կյանքում։ Այսօր էլ ես եւ դու արթնացել ենք։ Մենք մտել ենք մեր առօրյայի մեջ։ Ինչոր մեկը գնաց հենա աշխատանքի, ինչ որ մեկը հիմա տանն է գտնվում։ Հնարո՞ւմ ես իմ աշխատանքից վայրում ես, քո գրասենյակում նստած եւ միացրել ես եւ տեսանյութով լսում ես այս խոսքը։ Հնարը ինչ-որ ինչ-որ մեկը զինվորական է, զինոր կամ խրամատում է այս պահին, ինչ-որ մեկը իր ծառայությունն է կատարում։ Ուզում եմ ասել, ամեն մեկս ինչ-որ մի տեղում ենք այսօր, ու այսօրը մեզ համար սովորական բոլոր օրերի նման է։ Ինչպես այդ օրը՝ քույրի համար։ Բայց երբ որ նա նստած էր մուրալո, նա լսեց բազմության անստող ձայնը, իսկ նա ականջները սովոր էին լսելու Շատ մարդ կան զայն։ Բայց նա իր ներսում զգաց, որ ինչ որ մի բան արտասովոր է։ Նա չեր տեսնում, ինչ է տեղի ունենում, բայց իր ներսում, ի՞նչ սրտի մեջ ու ներս զգացում, որ ամեն բան արտասովոր է, որ կարծես մտնոլորտը շիկացած լինի, որ ինչ որ մի բան է պատրաստվում կատարվելու։ Երեւես, այսօր էլ դու հնարរը զգում ես։ Որ ինչ որ, ինչ, որ մի բան արտասովոր է։ Ինչն է արտասովորը։ Արտասովորը այն, որ Տեր Հիսուսը իր ներկայությամբ անցնում է իմ ու քո կո կողքով։ Ինչպես որ այդ օրը Տեր Հիսուս անցնում էր Երիկովի մտավ։ Այնպես էլ նրա ներկայությունը հիմա լծրել է իմ ու քո շուրջը։ Եվ նա ներկայության զորությունն է դարձնում ամեն ինչ արտասովոր։ Եվ այս մարդը սկսեց հարցնել։ Խնդրում եմ, ասեք, ի՞նչ է տեղի ունենում այստեղ։ Երուկասն ասում է, որ ինչ որ մեկը ասել է, որ Հիսուսն է Նազարեթից, որ ածնում է այստեղով։ Երբ որ այս մարդը լսեց, թե Հիսուսի անունը, այդ ամբողջ զորությունը մտավ նրա լսելիքով thapiանցեց դեպի սիրտը եւ ող բզորությունով ներսում պայթեց եւ սկսեց իր ամբողջ էության մեջ տարածվել եւ զանգակի հողանջի նման հողանջել այստեղով անցնում է հիսուսը նազարեթից նա նորից ու նորից կարող էր իր ներսի մարթու մեջ Լսել այդ անվան զորությունը վերապրել այդ անվան ուժը այստեղով անցնում է Հիսուսն հազարեթից։ Երբ նա ինքը իրեն վերագտավ, հասկացավ, որ սա իր աղոթքների պատասխանի օրն է, որ ինքը երկար օրեր եւ ժամանակներ աղոթել ու խնդրել է, որ Տերը ողորմա եւ աիցելի իրեն։ Եւ նա հասկացավ իր ներսում, որ սա Աստուծ իր աղոթների պատասխանի օրն է, այցելության ժամանակը, եւ նա սկսեց աղոթել։ Հիսուս, որդի Դավթի, ողորմիր ինձ։ Դնդ որ արչվից էին գնում, հանդիմանում էին նրան, որเปզի լռի, բայց նա ել ավելի էր աղակում, որդի Դավթի, ողորմիր ինձ։ Ժամանակալի է նա կոնչում էր Հիսուսին, խնդրում Հիսուսին բայց Հիսուսի փոխարեն ուրիշներն էին արձագանքում ավետարանը ասում է որ սրանք մարդիկ էին ովքեր արչեվից էին գնում մարդիկ որ արտաքուստ ցույցադրում էին որ իրենք հավատացյալ են որ իրենք Հիսուսին մատ են կանգնած բայց arii ուտես երբ որ ու ոյը սկսեց աղակել Հիսուսին նրանք հանդիմանում էին փորձում ներեսնել նրան հังցնել նրա հավատքի կրակը մի գուցե նրանք ասում էին մենք էլ ենք հավատում Հիսուսին Դու մեզ նման ես։ Տեսնում ես, մենք հավատում ենք Հիսուսին, բայց չենք կանչում նրան։ Մենք հավատում ենք Հիսուսին, բայց շարունակում ենք ապրել այնպես, ինչպես միշտ ենք ապրել, վարվել այնպես, ինչպես ծովոր էինք միշտ վարվել։ Դու մեզ նման ես։ Բայց ինձ դուր է գալիս, որ Ավետարանն ասում է, որ ոյդը ճլրեց։ Նա ել ավելի բարձր էր աղակում Հիսուս, Դավթի որդի ողորմայն Ինչու է նա Տեր Հիսուսին կանչում Դավթի որդի Այսինչ աղօթքերովնա որ բարձացնում էր Հնարավոր է որ նա լսած լիներ որ Հիսուսը Մարիամի եւ Հովսեփի որդին է բայց ասում էր Դավթի որդի Պատճառն այն է որ Դավիթ հակavorին Նաթան մարգարեն տվել էր Աստուծո խոստում Դավիթ դասն ժամանակներ Եվ քեզանից կծնվի մի ворթի, ով ինքն ворթին կլինի, ու ես նրա հայրը։ Նա կլինի կլ Քրիստոսը։ Եվ ես հաստատեմ, նրա թակավորական գահը Հավիթյանը, եւ նրա թակավորությունը վաղ չանչի լինի։ Ուրեմն այս կույրը, երբ կանչում է Հիսուսին՝ «Դավթի ворթի», նա այս աղօթքով ուզում էր ասել. Հիսուս, դու ես խոստացյալ Քրիստոսը։ Դու ես աստծո եկածը ումոր մենք սпасում ենք դարեր շարունակ դու ես աստծոworthին դու ես աստծո զարգացված ཐակավորը նասրանով Տեր Հիսուսին կանչում էր ཐակավոր փրկիչ բայց բավական չէ սրանից հետոն ասում էր ողորմիր ինձ ինչու ո՞վ է դա երբ որնա կանչում էր Հիսուս դու ես ᱫավթիworthին դու ես իմ ཐակավորը Նա հիտո հասկանում էր մի բան, որ ինքը մեղավոր մարդը ունի հանցանքներ եւ անօրենություններ, եւ իր մեղքերը դուլ չենտա, որ ինքը մտնի Աստծո ཐակավորության մեջ։ Նա գիտակցում էր, որ ինքը կարիք ունի Աստծո ողորմությանը, Աստծո ներմանը, եւ դա ուր խնդրում էր ողորմ ինձ, այլ խոսկերով նա աղոթում էր Աստծուն. ներիր իմ մեղքերը։ Ես կամենում եմ մտնել քո թակავորության մեջ, բայց ես արժան չեմ, ների, մաքրի, սրբիր ինձ եւ թույլ տուր, որ ես մտնեմ քո թակავորության մեջ։ Հիսուսն ելքան գ առնելով հրաման տվեց, որ նրան բերեն իրեն։ Ու երբ նա մոտեցավ, հարցրեց նրան ասելով. Ինչ ես ուզում, որ քեզ անեմ։ Նա ասաց. Տեր, ուզում եմ, որ աչքերս բացվեն։ Սայեզակի դեպքը ավետարանները միշտ նայելիս տեսնում են որ մարդիկ իրենք են իրենց կարիքները բարձայնել տիրոջը։ Բայց այստեղ Տերն է ասում. Ինչ ես ուզում, որ քեզ անեմ։ Նա ասաց. Ուզում եմ, որ աչքերս բացվեն։ Եվ Տերը պատասխանեց. Թող բացվեն, ո՞վ հավատքը քեզ բժշկեց։ Եվ իսկույն նրա աչքերը բացվեցին, և նրա հետևից էր գնում և փառքեր տալիս Աստծուն քաղկիններս երբ որ Տեր Հիսուսը տեսավ այս մարդու քայլը երբ որ Տեր Հիսուսը տեսավ նրա աղակը նա կանգարավ այդ օրը կար մեծ ամբող բազմություն բայց մնացալի ամը Տեր Հիսուսը կանգ չարավ ինչու եմ ես սա քարոզում ես սա քարոզում եմ որ ես ու դու եល աղագենք Հիսուսին եւ Տեր Հիսուսը մեր աղագաի զայնին կպատասխանի կանգ կառնի ու ոչ միայն կանգ կառնի այլ հրաման կտա որ մենք մտնենանք իրեն Եվ այն հարցին, ինչ ես ուզում անեմ, ես ու դու անչենք դրանអស់ելով։ Ուզում եմ տեսնել։ Բացիր իմ աչքերս, ու երբ որ ուիջ աչքերը բացվային, ի՞նչ էր տեսնելու նա։ Նա տեսնելու էր աստծո լույսը։ Նա տեսնելու էր իր արժեք կանգնած աստծո worth-un։ Այդպես էl եղավ։ Ես առաջարկում եմ, եկ միասին աղոթենք։ Ու խնդրեմ որ Հիսուսը ողորմա ու մեզ տեսություն շնորի եթե կամենում ես միացիր եւ մենք այս աղօթքը միասին անենք խնդրեմ աղօթենք Տեր Հիսուս խնդրում եմ քեզ դավթի որդի բրկիր ու ողորմայց ներիր իմ բոլոր մեղքերը եւ հանցանքները ես մեղա որ մարդ եմ որ քո ողորմության սիրո ու շնորհքի կարիք ունեմ ներիր ինձ ողորմա Եվ քո ծերդ ուր ինձ Տեր Հիսուս։ Բացիր իմ հոգու աչքերը, որ տեսնեմ քեզ, քո լույսը, քո փերկությունը, ճանաչեմ քեզ։ Ունենամ քեզ իմ կյանքում որպես Տեր, Փրկիչ Օստված, ապրեմ քեզ հետ հավիտյան ու մասնակից լինեմ քեզ հետ քո ཐակავորությանը։ Շնորհակալ եմ Տեր Հիսուս, որ լսում ու պատասխանում ես ինձ։ Ամեն։ Թանկագիններս, ով է տարանասում